Ավելի կոնկրետ իհարկե ազգային ժողովը ունի պրոցեդուրաները երբ կանցնի, ես քննարկել եմ ազգային ժողովի ներկայացուցիչների հետ եւ կառավարության հետ, բնականում ենք փորձենք ավելի արագացնել, բայց եկեք ճիշտ հասկանանք, միայն դրանով հարցը չի լուծվում, հարցը լուծվելու է ամբողջական խնդրին մոտենալով, ամբողջական, ինչի համար, այսինքն և հասարակության մասնակցությունն է այդ պետք, որովհետև միայն օրենք ընդունելով կամ միայն ստուգելով դա քիչ է, որովհետև ուղևորափոխադրումը կատարում է կոնկրետ մարդը, կոնկրետ ավտոբուսի վարորդը, պետք է ամբողջ հասարակությունով աշխատել իրենց հետ, որպեսզի իրենք էլ այդ կանոնավոր փոխադրում կլինի, թե ոչ կանոնավոր փոխադրում, կատարեն իրենց պարտականությունները եւ որակյալ ծառայություններ մատուցեն։ Փոփոխությունների մասով, լավ, կոնկրետ ինչ փոփոխություններ եք տեսնում, այսինքն ինչ ավելացնել, ինչը թողնել, ինչը հանել։ Փոփոխությունների մասով իհարկե ավելի շատ փոփոխություններ կասի, կոնկրետ փոփոխություն եւ օրենքի նախագծում չի։ Ուրեմն բոլորիս հիշողության մեջ դեռևս թարմ անցած տարվա պատահարը, որ տեղի ունեցավ Տուլայում, որից հետո մեր նախարարությունը ձեռնարկեց գործում միջոցներ, որպեսզի ոչ կանոնավոր ուղեփոխությունները գան օրինական դաշտ կարգավորվի ոչ կանոնական կանոնավոր և կանոնավոր ուղեփոխությունների հարցը օրենքով, և դա պահանջում էր օրենքի մեջ փոփոխություն, մենք ներկայացրել ենք այդ առաջարկությունները, որը արդեն ազգային ժողովում անցել է առաջին ընթերցումը, սպասում ենք երկրորդ և երրորդ ընթերցմանը, որպեսզի փոփոխությունները օրենքի մեջ ստանան։ Այդ փոփոխություններով մենք խիստ վերահսկողություն ենք սահմանում տոմսերի վաճառքի վրա, խիստ վերահսկողություն ենք սահմանում այն բանի վրա, որ ոչ կանոնավոր ուղեփոխադրումը լինի իսկապես ոչ կանոնավոր ուղեփոխադրում, այսինքն դա կատարվի միայն պատվերով, պայմանագրի առկայության դեպքում և անվանացանք հաճախորդների, ուղևորների, ներողություն, բանը փոխեցի, ուղևորների անվանացանքը պետք է անպայման ևս վերահսկվի հետ դարձի ճանապարհին։ Եկեք տեխնիկական մանրամասների մեջ չմտնենք, հիմնականում սա, որ ոչ ամբողջովին գոնե հնարավորինս սահմաններում ոչ կանոնավորի անվան տակ թույլ չտանք կանոնավոր ուղեփոխությունների իրականացման։ Ես պարզապես ուզում եմ հասկանալ ինչ տարբերություն է լինելու կանոնավորի և ոչ կանոնավորի միջև, պարտավորություններն ու պարտականությունը գրեթե նույնացվում են, թե չէ։ Ուրեմն ոչ կանոնավոր ուղեփոխությունները իհարկե վերահսկվում են, բայց դա վերահսկվում է փոխադրողի և պատվիրակուի կողմից։ Մենք ընդհանուր վերահսկողություն ենք կատարում, ինչպես տեխնիկական սարքին լինելու հետ կապված, մեքենայի տեխնիկական սարքին լինելու հետ կապված, և հիմնականում, եթե դա իսկապես ոչ կանոնավոր ուղեփոխադրում է, վերահսկողությունը սահմանափակել է կողմից։ Մենք այստեղ վստահում ենք պատվիրատուին, որը շահագրգռված է, որ տեխնիկական միջոցը լինի լավը, լինի բարորյակ, լավ կահավորված և որակյալ վարորդներով։ Ինչ վերաբերում է կանոնավոր ուղեփոխադրումներին, այստեղ մենք լիովին ունենք վերահսկողություն, լիովին կարողանում ենք վերահսկել, և նախավերտային տերզնումը, տրանսպորտային միջոցի և վարորդի բուրզնումը նախավերտային, որոնք կատարվում են մեր ավտոկայարաններում, ունենք համապատասխան ծառայություն, տարածք, նախորդը կատարվում են այս ծառայությունը։ Որպեսզի ավելի ճիշտ դույթ լինի, ես կուզենայի բոլոր մասնագիտական հարցերի պատասխանները տրվել մասնագիտական կառույցի կողմից առողջապահության օգնախարարին։ Շնորհակալություն։ Դուք երևի տեղյակ եք, որ առաջին իսկ օրը օթանալով տեղափոխվել են Հայաստան 27 անձինք և 1 իրակ, 27 անձանցից 11-ին մենք անձնատոր միջոցություն են ցուցաբերել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, ներկայումս որոշեցի հանձնացում, խոժացնել չկան, իսկ Ռուսաստանի դաշնությունում հիմնակատարվում են 4 անձինք, մեկը ծանր վիճակում է, մյուս 2-ը տեղափոխվել են քաղաքվիրակության համար, մեկին կազմակերպում են տեղափոխման համար, աչքի վնասում ունի, երևի բավարար կլինի Հայաստանը։